Սյունիքի համար մեծ պայքարի նոր փուլը։ Միացյալ Նահանգներից և Ռուսաստանից զգուշացումների և խաղաղության մասին Փաշինյանի պնդումների ֆոնին Սյունիքում արդեն 2 օր ադրբեջանական կրակոցներից հայկական տներ են վնասվում։ Փաշինյանը Facebook-ում հայհոյախառն գրառումներով թիրախավորում է եկեղեցին Բաքվից հայ առաքելական եկեղեցու դեմ հայտարարությունների ֆոնին։ Եվ Աննա Հակոբյանը վրդովվել է, որ ամենայն հայոց կաթողիկոսը Շվեյցարիայում Արցախի և արցախահայության վերադարձի հարցերն է քննարկում։ Արցախը Հայաստան է և վերջից մինչև Հայաստանի տարածքում Արևմտյան Ադրբեջան չի լինելու։ Փաշինյանի պնդումների և իրողությունների ճիշտ մեջտեղում 300 հազար ադրբեջանցիներին Հայաստան լցնելու օպերացիան է։ Ինչու են Ալիևը և Էրդողանը Արցախի փոքր տարածքում երրորդ օդակայանը բացում ռազմական պոտենցիալով։ Ինչ է կատարվում Երևան-Մոսկվա հարաբերություններում Սարդարապատի հուշահամալիրում Փաշինյանի հակախորհրդային հայտարարություններից հետո։ Ինչպես է Ֆիդանը փորձում կազմակերպել Թրամփ-Պուտին հանդիպումը Էրդողանի միջնորդությամբ և Զելենսկիի մասնակցությամբ, և Թուրքիային դատարան տանելու ժամանակն է։ Ավելին և մանրամասն Alpha News-ի լրատվականի ուղիղ եթերում երեկոյան ճիշտ 9-ին աշխատելու ենք 3 խմբագրություններով՝ Երևան, Մոսկվա, Լոս Անջելես։ Միացեք։